Հրեանտապանի հյուրն է միջազգային և անվտանգության հարցերի Հայկական ինստիտուտի փորձագետ քաղաքական վերլուծաբան Դավիթ Ստեփանյանը։ Պարոն Ստեփանյան, հաշվի առնելով Գեղարքունիքի հատվածում 3 արձանագրված սահմանային միջադեպը, ինչ եք կարծում Ադրբեջանի կողմից սահմանային սադրանքների աստիճանը մինչև ուր կարող է հասնել, և եթե դուք էլ եք իսում այն կարծիքը, որ Հայաստանի վրա այս պահին մեծ ճնշում է գործադրվում, մենք դեռ որքան կկարողանանք դիմադրել այդ ճնշմանը։ Ասել մինչև որտեղ կհասնի այդ ճնշումը, այսօր միանշանակ կարծում եմ հնարավոր չի, որովհետև դա կապված է մի շարք հանգամանքներից, այդ թվում միջազգային իրավիճակից, այդ թվում դրանից, թե միջազգային խաղացողները ինչ դեր կարող են ունենալ այս ամեն ինչում։ Այն, որ ճնշումը շարունակվելու է, դա կարծում եմ անկասկած է, և հիմնականում խնդիրը տեսնում եմ այնտեղ, որ նույնիսկ եթե մենք ամենավատ սցենարով ստորագրենք այդ չակերտավոր խաղաղության պայմանագիրը, որը մեզ իր համալի և առաջարկում է, այդ դեպքում էլ ճնշումը շարունակվելու է, որովհետև Ադրբեջան այսօր այն երկիրը չէ, և նրա ղեկավարը այն քաղաքական գործիչը չէ, որը կարող է պահպանել միջազգային պարտավորվածությունները։ Եթե նա զգա, որ նա կարող է շարունակել ճնշել և կարող է նոր պահանջներ ներկայացնել, նա դա անելու է։ Այսինքն, ինչ եմ ես ուզում դրանով ասել, եթե հարավային Կովկասում չի փոխվում այսօրվա ստատուս կվոն, չի փոխվում այսօրվա աշխարհակաղակական իրավիճակը, և ամեն ինչ շարունակվում է մնալ նույնպես, այդ պայմանագիրը մեզ չի փրկելու, ճնշումը շարունակվելու է, և վաղը չէ մյուս օրը, Աստված մի արասցե, ադրբեջանական զորքերը կհայտնվեն Վարդենիսի մոտ, կբերեն մի քարտեզ, հա, պայմանական եմ դա ասում, կասեն, տեսեք, ստեղ գրած է բասարկե չար, սա ադրբեջանական հողը պետք է տաք մեզ, չեք տա մեզ, մենք կշարունակենք ձեզ սպանել։ Այսինքն, խաղաղության պայմանագիրը դա խաղաղության պայմանագիր չի, և դա խաղաղություն մեզ չի բերի։ Ըստ այդ մենք պետք է ամեն գնով դրանից խուսափենք։ Կարող ենք ասել, որ մինչ այս պահը մենք փորձել ենք դիմադրել այդ ամենին, և եթե այո, ապա ինչի վրա ենք հիմնվել։ Մինչ այժմ, այսինքն որ ժամանակահատվածի մասին է խոսքը։ Մինչև այս պահը, եթե այդ պայմանագիրը չի պարտադրվել, չի ստորագրվել, մենք կարող ենք արձանագրել, որ մենք դիմադրել ենք, եթե այո, ապա ինչի վրա ենք հենվել։ Մենք դիմադրել ենք միանշանակ, որովհետև այդ սպանությունները, ես դա միշտ կոչում եմ սպանություններ, դա սպանություն է, դա սահմանապահ, ինչպես ասում են Մոսկվայում, ինցիդենտ չէ, դա սպանություն է, դա ագրեսիայի դրսևորում է հարևան պետության կողմից։ Այդ սպանությունները չէին լինի, այդ կրակոցները չէին լինի, Ադրբեջանը շարունակում է ճնշումը, 3 ամիսը Ադրբեջանը փորձում է ճնշել մեզ, ճնշել այդ մի երկու պատճառով, մեկը դուք նշեցիք, դա խաղաղության պայմանագիրն է, և երկրորդը այսպես կոչված Զանգեզուրի միջանցքը։ Ինչի հաշվին ենք մենք դիմադրել, կարծում եմ մեր զինվորների կյանքի հաշվին, ուրիշ ոչ մի բան, այսինքն դա է գինը, որը մենք վճարում ենք։ Ինչ հետաքրքիր է խաղաղության պայմանագիրը, որը դուք էլ նշեցիք, որ փորձում են մեզ պարտադրել, որքանով է բխում այդ պայմաններով Ռուսաստանի շահերից։ Տեսեք, այստեղ բավականին հետաքրքիր իրավիճակ է, խաղաղության պայմանագրի մի հոդված, այնպես ինչքան ինչպես ինձ հայտնի է ՀՄՆ-ն դեպս դրա պարունակության մասին, միանշանակ չի բխում Ռուսաստանի շահերից, դա Արցախի կարգավիճակի հարցն է։ Ռուսաստանը շահագրգռված չէ Արցախի կարգավիճակի հարցը ոչ լուծելու, այսինքն ձեռք բերելու, ոչ էլ ընդհանրապես հանել, փակելու, որտեվ երբ որ այդ հարցը լուծվի, ռուսական խաղապահ միսիան Արցախում այդ անելիք չի ունենա ընդհանրապես։ Ռուսաստանը շահագրգռված է, որպեսզի այդ հարցը մնա կախված վիճակում, այսինքն ոչ հանվի, ոչ էլ լուծվի, դա մեկ։ Ռուսաստանը շահագրգռված է, այսինքն համենայն դեպս իր շահերին դա չի հակասում, որպեսզի մեր տարածքի որոշ մասը անցնի Ադրբեջանին, խոսքը գնում է այսպես կոչված չակերտավոր անկլավների մասին։ Ռուսաստանը շահագրգռված է դելիմիտացիայի և դեմարկացիայի մեջ, դա միանշանակ, որովհետև այդ դեպքում սահմանային այսպես կոչված ինցիդենտների քանակը կտրուկ նվազելու է, այսինքն ստեղ էլ կան հակասություններ, Ռուսաստանի շահը նենց չի, որ միանշանակ համընկնում է Ադրբեջանի շահերի հետ, բայց նա միանշանակ չի համընկնում մեր շահերի հետ, դա կարող են պնդել այսօր։ Եվ մենք փաստորեն չենք կարողանում օգտագործել այդ ադրբեջանա-ռուսական շահերի բախումը պատշաճ կերպով։ Չենք կարող, որովհետև ես նշեցի, մեր շահերին էլ է դա հակասում,
Ռուսաստանը շահագրգռված չէ Արցախի կարգավիճակի լուծում, այնպես ինչպես մենք ենք տեսնում, այսինքն վերջնական լուծում, ինչը առաջարկում է այսօր ԱՄՆ-ն եւ Ֆրանսիան որպես ԵԱՀԿ միջնորդներ Ռուսաստանի հետ։ Նրանք կարծես թե ուզում են դա անել եւ նրանք առաջարկում են այդ լուծման ճանապարհները փնտրել, իսկ Ռուսաստանը ոչ, Ռուսաստանը ասում է՝ հա, թող լինի, մենք կլուծենք, երբ կտեսնենք, միգուցե 10 տարի հետո, միգուցե 20։ Ինչպես կմեկնաբանեք վարչապետի այսօր արված հայտարարությունները այն մասին, թե Ադրբեջանը մինչև հիմա չի ստորագրել խաղապահների մանդատը, նաև փորձում է վարկաբեկել ՀԱՊԿ համակարգը։ Եվ ինչ կտա սեպտեմբերից այդ կառույցի նախագահությունը ստանձնելը մեզ համար։ Քանի որ ՀԱՊԿ-ը ի սկզբանե եղել է մեռելացին կառույց 92 թվականից եւ այդ, ես չեմ կարծում, որ այդ կառույցում մեր առաջնորդությունը ինչ-որ բան կարող է փոխել մեզ համար։ Համենայն դեպս դրական բան չի բերի հաստատ, նույնիսկ կարելի է ենթադրել, որ կարող է այդպիսի վիճակ լինել, երբ որ Հայաստանը ստիպված է լինելու դիմել ՀԱՊԿ, եւ Մոսկվայում մեզ կասեն, խնդրեմ ձեր նախագահը դիմեք, թողնավորոշում կայացնի։ Հասկանալի պատճառներով մեր նախագահ չի կարող, մեր ղեկավարը ՀԱՊԿ-ի չի կարող որոշում կայացնել եւ օգուտ Հայաստանի, կամ եթե այդ որոշումը կայացվի, նա եկատար չի արի։ Այսինքն դա ինչ-որ տես քաղաքական հնարք է։ Ես ընդհանրապես չեմ հասկանում, ինչի է Հայաստանի հերթնորից եկել, որովհետեւ մենք, եթե չեմ սխալվում, 19 թվին ենք եղել նախագահ ՀԱՊԿ-ում, երբ որ Խաչատուրովի գործը բացվեց։ Ինչքան գիտեմ, ալֆավիտով, հա, Իբուբենով հիմա Ղազախստանը պետք է լիներ։ Մեծ չգիտեմ ինչու նորից Հայաստանն է, շատ հետաքրքիր հարց է։ Կարծում եմ պատասխանը չենք ստանա դրա։ Ադրբեջանը չի ստորագրել այդ մանդատը, որովհետև դա Ռուսաստանի վրա ճնշման մի ձև է, և ռուսական զորքերը փաստորեն այսօր գտնվում են Ադրբեջանի տարածքում, միջազգայինորեն ճանաչված Ադրբեջանի տարածքում, իսկ իրականում Արցախում, ռուսերեն ասած, նա չեսնում սլովի։ Այսինքն այդ պայմանագիրը, պայմանագիր չէ, այդ հայտարարությունը, որը որ նոյեմբերի 9-ին կնքվել է, ես միշտ դա հայտարարություն եմ կոչում, նա որևէ միջազգային ուժ չունի։ Այսինքն այդ պայմանագիրը ՄԱԿ-ում գրանցված չէ, ՄԱԿ-ի քարտուղարությամբ գրանցված չէ։ Դա ուղղակի թղթի կտոր է, եւ Ադրբեջանը չի ուզում այդ թղթի կտորին, դա իրավական ուժ։ Հիմա ռուսական զորքերը Արցախում գտնվում են ինչ-որ կահյալ վիճակում, եւ եթե նրանք չունենան ուժային լծակներ, Ռուսաստանը չունենա ուժային լծակ Ադրբեջանի վրա, Ադրբեջանը ցանկացած պահի կարող է խնդրել ռուսներին դուրս գալ այդտեղից։ Այսինքն այստեղ ամեն ինչը ուժի վրա է, ոչ թե ինչ-որ իրավական կամ պայմանագրային հիմունքների։ Կարծում եմ խնդիրը իրականում դրանում է։ Ըստ Փաշինյանի, իմաստ ունի քննարկել ռուս սահմանապահների հենակետերի տեղակայումը սահմանի ամբողջ երկայնքով, նաև ՀԱՊԿ մոնիթորինգային կենտրոնի տեղակայումը։ Սա արդյոք նշանակում է ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ դիմելու հնարավորության հարցը փակել։ Տեսեք, ես իմ կարծիքով այդ հարտարությունը ավելի շատ քաղաքական բնույթի է։ Այսինքն անելով այդ հայտարարությունը, Նիկոլ Փաշինյանը ինքն էլ է հասկանում, որ նրա իրագործումը այդքան էլ իրատեսական չէ։ Ինչու՞։ Ռուսաստանը այսօր կանգնելով Ադրբեջանի ու Հայաստանի մեջտեղը, հաստորեն դառնում է այդ երկու հակամարտող կողմերի մեջտեղը, դառնում է ինչ-որտեղ բուֆեր։ Ռուսաստանին դա պետք չէ այսօր դառնալ բուֆեր, որովհետև միջև այդ ժամանակ, քանզի Ռուսաստանը չի լուծել իր խնդիրները Հայաստանի հետ, խոսքը նորից գնում է այդ դեմարկացիայի լիմիտացիայի մասին եւ Չարաբաստիկ Զանգեզուրի միջանցքի մասին, որտեղ Ռուսաստանը ուզում է իր ներկայությունը ապահովել, այսինքն դառնա տերնոդիրական այդ հատվածում։ Այսինքն կանգնելով այդտեղ, Ռուսաստանը փակում այդ ճնշման հնարավորությունը Ադրբեջանի համար, եւ դա ռուսական շահերից չի։ ՀԱՊԿ-ի դիտորդների տեղակայումը սահմանի վրա ունենալու է մոտավորապես նույն դերը, նույն դերակատարումը, եւ ես այնքանով եմ ողջունում մեր վարչապետի ասածը, որ դա կարելի է ընդունել որպես քաղաքական շանտաժի էլեմենտ, էլեմենտները պարունակում, ու եթե չեք բերի ձեր դիտորդներին, մենք կդիմենք ՄԱԿ, հա, մենք կդիմենք միջազգային կառույցներ, կդիմենք ԵԱՀԿ-ը, այդպես ասած, այսինքն խոսքը թողում է Ռուսաստանին, գնդակը ուղարկել է Ռուսաստանի դաշտ, հա, ես այդպես եմ դիտում դա։ Հիմա թե որը կլինի ռուսական պատասխանը, կարծում եմ, որ մենք չենք տեսնի այդ դիտորդներին, ոչ էլ այդ զինվորներին նոր, համենայն դեպս ամբողջ սահմանի երկայնքով չենք տեսնի, դա ուղղակի քաղաքական շանտաժի էլեմենտ է
իրականում, որը որ իրականում ողջունելի է ինք արդիքով։ Վերջին օրերին ակտիվ են Հայաստանում Ֆրանսիայի եւ ԱՄՆ-ի դեսպանը հայտարարություններ արեցին, որոնք տարբեր մեկնաբանությունների առիթ տվեցին, նաեւ սահմանային լարվածությունը մեկնաբանվեց որպես դրանց պատասխան։ Դուք այդ ամենի հետ կապված ինչ դիտարկումներ ունեք, ըստ էության ինչ էին ուզում ասել կամ ասացին դեսպանները։ Իսկ սկզբանը պետք է նշենք հետեւյալը։ Այդ խոսակցությունները, որոնք մեր հասարակությունը մարգային, որ շուտով ռուսական, ֆրանսիական նիրաժները գալու են Հայաստան, որ Ֆրանսիան բերելու է ռազմական բազա հիմնի, որ մենք դառնալու ենք Ֆրանսիայի Զամորսկայա կոլոնիա, գաղութ, հա, հերթական գաղութ, հա, այդ խոսակցությունները իրենց տակ որևէ հիմք չունեն ռեալ։ Բայց դա չի նշանակում, որ մենք չունենք Ֆրանսիայի հետ ընդհանուր անելիքներ։ Ինչքանով ես եմ հասկանում, Ֆրանսիայի դեսպանի այդ երկու հայտարարությունը, նա երկու անգամ փաստացի կոչ է հնչեցրել Հայաստանի իշխանություններին բացահայտ կերպով, եթե մենք թարգմանենք դիվանագիտական լեզվից սովորական լեզու, դա նշանակում է հետևյալը. Ֆրանսիան առաջարկում է Հայաստանին անել առաջարկներ պայմանագիր կնքելու վերաբերյալ, խոսքը գնում է քաղաքական պայմանագրի մասին։ Ֆրանսիա, Հայաստան, չեմ կարծում, որ դա ենթադրում է, որ Ֆրանսիան այստեղ բազա է հիմնելու առաջին հերթին այդ պատճառով, որ մենք ՀԱՊԿ-ը ընդհանենք, բայց դա հնարավորություն է տալու Ֆրանսիային օրինական կերպով միջազգային իրավունքի սահմաններում խառնվել Հայաստանի գործերի մեջ, խառնվել ռուսական ներկայության մեջ, գործել Ադրբեջանի դեմ քաղաքական մակարդակով, այսինքն նույն Արցախի լուծման շուրջ ունենալ ավելի ծանրակշիռ քաղաքական պայմանագիրը հնարավորություն է տալու Հայաստանին հուսափել շատ մեծ խնդիրներից, կախված Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ։ Այն տեսեք, դες օրինակ բերեմ, Վրաստանի տարածքում ինչքան ինձ հայտնի է, արտասահմանյան զորքեր չկան։ Այնտեղ չկան ամերիկացիներ, նատոյականներ եւ այլն, բայց Վրաստանի վրա ոչ մեկ չի հարձակվում 2008 թվականից եւ այդ։ Որովհետեւ կան պայմանագրեր հիմնականում ԱՄՆ-ի հետ, որոնք ապահովում են, եւ ընդհանրապես Վրաստանը գտնվում է արևմուտքի հովանու ներքո, դա պարզ է։ Այսինքն մեզ պետք է մոտավորապես ինչ-որ այսպիսի մի պայմանագիր, որը թույլ կտա մեզ քաղաքական միջոցներով, հա, դիվանագիտական միջոցներով փորձել մեզ պաշտպանել, որպեսզի այդ երկրները կարողանան մեզ պաշտպանել։ Խոսքը ընդհանրապես դրա մասին է, եւ դա շատ կարեւոր է իրականում։ Մենք ամեն ինչը փորձում ենք շատ պարզացնել, հա, ասենք ուրիշ ձև ենք ամեն ինչ հասկանում, անգլիական նավեր, ֆրանսիական ինքնաթիռներ եւ այլն, այդպես չէ, քաղաքականությունը այդպես չի արվում։ Հնարավորություններ կան միանշանակ եւ այդ հնարավորությունը պետք է օգտվել։ Մինչեւ այսօր կարծես թե ես չեմ լսել պատասխան Հայաստանից այդ առաջարկների, այդ առաջարկներին, ու հույսը վերջում եմ ահանում։ Այդ հնարավոր պայմանագիրը նկատ ունեն, երբ մեծ հույսեր է կապվում Ֆրանսիայի նախագահի առաջիկայից հետ կապված, այսինքն դեռ ժամկետներ չկան, բայց սպասելիքները շատ մեծ։ Այո, նույնիսկ դեսպանը ասել է, փաստորեն նրա ասածից այն է ստացվում, որ նա ասել է, որ քանի չկա օրակարգ, Ֆրանսիայի պես երկրի նախագահ այստեղ անելիք չունի, կլինի օրակարգ, նա կգա, իսկ օրակարգը պետք է ձևավոր ձևավորի առաջարկին Հայաստանը, մենք պետք է հայտ տանք։ Եթե դու ուզում ես, որ քեզ պաշտպանեն, եթե դու ուզում ես, որ քեզ պաշտպանեն Ադրբեջանից Թուրքիայից, դու պետք է հայտ տաս։ Ֆրանսիան չի կարող միակողմանի մեր հետ ստորագրի պայմանագիրը, ամեն ինչ այդ առումով շատ պարզ է։ Դրա համար Ֆրանսիան սպասում է, Ֆրանսիան առաջարկը հնչեցրել է։ Ես չեմ կարծում, որ այդ առաջարկը դեկլարատիվ բնույթ է կրում։ Իսկ Ֆրանսիան դա համաձայնեցրել է ԱՄՆ-ի հետ, թե տարբեր ուղղությամբ են աշխատում։ Շատ հետաքրքիր հարց եք տալիս, այս կուզի դրա մասին խոսել, կարծում եմ, որ այո, որովհետև Ֆրանսիան հիմնականում եւ Եվրոպան հիմնականում այսօր անվտանգության սպառող են։ Անվտանգությունը Հյուսիսատլանտյան դաշինքում հիմնականում ապահովում է ԱՄՆ-ն։ Եվ այդպիսի հայտարարությունը դժվար թե Ֆրանսիան աներ առանց ԱՄՆ-ի հետ համաձայնեցնելու, ուղղակի կան պատճառներ, չեմ կարող հիմա այդ պատճառների մասին խոսել, որոնք ԱՄՆ-ին ստիպում են, որպեսզի ԱՄՆ-ն դեռ մնա շուխ, դեռ դուրս չգա առաջին պլան։ Ներդրումների հետ կապված ինչ կարող եք ասել, շատ քննարկվեց այդ Եվրամիության աջակցությունը, դա ինչ կտա մեզ։ Դա մեզ ահագին բան կտա, դա կտա մեզ քաղաքական դիվիդենդներ, կկտա տնտեսական դիվիդենդներ, սոցիալ տնտեսական վիճակը բավականին կուղղվի, կմեղմացվի։ Արևմուտքի կողմից դա միանշանակ քաղաքական քայլ է։ Ինչու՞։
Արևմուտքը բավականին նահանջել է հարավային Կովկասից այս 44 օրյա պատերազմի հետևանքով եւ այսօր փորձում է վերադառնալ եւ չունենալով լծակներ ռազմական, ինչպես եկեն օրինակ բազա Հայաստանի տարածքում, Արցախի կամ Ադրբեջանի տարածքում գործում է ֆինանսական միջոցներով։ Հիմա տեսեք, նույն 2.6 միլիարդ ներդրումից, որը որ հնչեցվել է, հիմնական մեծ մասը ուղղվում է Սյունիք, եւ դա պատահականություն չի։ Այսինքն Սյունիքի ինֆրաստրուկտուրան բարելավելով հյուսիս հարավի 600 միլիոն, եթե չեմ սխալվում, ուղղվում է միայն հյուսիս հարավ Քաջարան-Սիսիան հատվածում, այսինքն դա բարձրացնում է մեր երկրի դիմադրողականությունը։ Մենք այդ ճանապարհը, որ այսօր գտնվում է Ադրբեջանի տիրապետության տակ, մեծ պատճառ չի գա։ Կզարգանա գյուղական համայնքները, աշխատատեղեր կբացվեն, եւ շատ կարեւոր է, որ դա կօգնի, կնպաստի, որպեսզի Սյունիքից արտագաղթ չլինի։ Որովհետեւ Սյունիքում առանց այդ բնակչությունը հիմա այնքան է շատ չէ։ Եվ հաշվի առնելով Ադրբեջանի նկատումները, բնակեցնել Սյունիքային թվում ադրբեջանցիներով, դա շատ կարեւոր է։ Այսինքն դա միանշանակ ոչ միայն քաղաքական, ոչ միայն սոցիալ-տնտեսական նշանակություն ունի, այլ նաև քաղաքական, անվտանգային։ Եվրամիությունը այդ գումարներով բարձրացնում է Հայաստանի անվտանգությունը։ Եվ դա հստակ մեսիջ էր Ադրբեջանին, Ադրբեջանը դա շատ լավ հասկացավ, պարոն Ալիևը արդեն դժգոհեց, ինչու մեզ 150 միլիոն, իսկ Հայաստանի 2.6 միլիարդ, որտեղ նա դա շատ լավ հասկանում է, ինչ կա այդ ամեն ինչի տակ, իսկ այդ ամեն ինչի տակ կա հստակ քաղաքական ուղերձ։ Եվրամիությունը թույլ չի տալու, որպեսզի Ադրբեջանը այստեղ պահի իրեն այնպես, ինչպես նա ուզում է։